Երկին այսօրը շարունակվում է այս պահին արդեն այլ ձևաչափով, այն է հյուրեր, որոնց հետ կքննարկենք ոչ միայն հայաստանյան անցուդարձ, այլ նաև Արցախին վերաբերող հարցերը։ Նախաբանը արդեն հուշում էր այսօրվա քննարկման թեմաներից մեկը։ Ավստրալիայի ռայդ քաղաքի քաղաքային խորհուրդը միաձայն ընդունել է Արցախի հանրապետության անկախությունը ճանաչող բանաձև։ Ռայդի քաղաքային խորհուրդը սատարում է նաև միջազգային հանրությունում Արցախի ներգրավվածությունը, առկա տարածաշրջանային խնդիրների լուծմանը, հասնելու խաղաղությունն ու կայունությունը հաստատելու նպատակով։ Խրախուսում է Արցախի ժողովրդին մարդասիրական եւ տնտեսական աջակցության տրամադրումը։ Թեմային ավելի ընդգրկուն անդրադառնանք մեր հյուրի հետ զրույցի ժամանակ, այս պահին ուղիղ կապ ենք հաստատել Ավստրալիայի հետ, որտեղ հայ դատի հանձնախմբի գործադիր տնօրեն Հայկ Կայսերյանը կներկայացնի այսօրվա որոշումը։ Բարև ձեզ, պարոն Կայսերյան։ Կարող ենք ասել, որ առաջին քայլը արված է, այսպես ասենք, հաղթանակ ունենք եւ ներկայացնենք այն բանաձևը, որը որ այսօր ներկայացվել է։ Այո, անշուշտ հաղթանակ մներ մեզի համար, իսկապես, այսինքն տեղական ինքնավար գարավարման մագարտակով առաջին ճանաչումներ ավստրալիո մեջ Արցախի հանրապետության ինքնորոշման իրավունքներուն, առաջին եւ երկրորդ ճանաչումը ընդհանրապես, որովհետեւ New South Wales-ի նահանգային խորհրդարանը նաեւ ընդունեց նման բանաձևը 2012-ին, իսկ այս քաղաքապետարանի ռայդի ընդունումը կգարձենք, որ առաջին քայլը պիտի ելա մեր այս ռազմավարության, որ պիտի ճանանք այս ինքնա դեղական գարավարման մարմիններուն ջանցնենք Արցախի հանրապետությունը։ Փանացևը ինքը, այսինքն գանտրատարնար Արցախի շարժման 30-ամյակի առիթով, ուրեմն իբր հիմնավորում կճանչնար, որ Արցախի ժողովուրդը ազատագրեց իր հողերը 30 տարիներ առաջ, եւ այդ առիթով անցուց փանացևը, որ կճանչնա ընդհանրապես մարդկանց ինքնորոշման իրավունքները, հատկապես Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքները, գանտրատարնա, որ Արցախի հանրապետությունը ժողովրդավարական երգիր մգազմելու բոլոր չանքերը թափած է, եւ գուզե իբրև այսպիսի քաղաքապետարան ամեն չանք թափե, որ զարգացնե ավստրալիո հարաբերությունները Արցախի հանրապետության հետ, եւ վերջապես գոչ գուղե ավստրալիո ճաշնակցային կառավարության, որ նաեւ ինքը ճանչնա Արցախի հանրապետությունը։ Պարոն Կայսերյան, հիմա կարող ենք ասել, որ մենք այս հարցում ունենք հաղթանակ, սակայն Ադրբեջանի քայլերը որոնք են, արդյոք նրանք չեն փորձում խոչընդոտել այս ամենին։ Անշուշտ փորձում են խոչընդոտել եւ ընդհանուր առմամբ իրենց արձականքը մեզի ծևով չերմաչափ մնե, որ որչապ մեծ հաղթանակ մնե այսպիսի բանաձևը կամ ոչ։ Մենք բավականը սկուշ ծևով մոտեցանք այս բանաձևին, սկուշսելով մեր բոլոր բանջարդիրական աշխատանքները, երբ որ հանդիպումներ ունեցանք քաղաքապետարանի պատգամավորներուն հետ, ունեցանք ծածկված, ասենք թե փնույթով, չի հրապարակեցինք այդ հանդիպումներու մանրամասն դերեկությունները, նկարները եւ այլն, դամալ գրնալալ ջնշում փորձեին փանեցնել նախքան փանացևի Երևան քալը, բայց հիմա որ անցավ, գարձեմ իրենք քիչը անակնկալի եկած պիտի ելան։ Մենք նույնիսկ մեր ժողովրդին այս, ասենք թե սկայուն բաճարներով, քաղաքական օրեն, այսինքն սկայուն բաճարներով, մինչև վերջին ժամերուն չի դեղեցացինք, որ այսպիսի բանը նույնիսկ կա, բայց հիմա որ անցավ, եղավ, ու կսպասենք, որ Ադրբեջանի ցայնը բավական երևելի պիտի ելա այս կոնե այս քաղաքապետարանի պատգամավորներուն հասցեին։ Պարոն Կայսերյան, նաև խոսենք Ավստրալիայի այս օրերին դրսևորող այս քայլի մասին, որովհետև այս վերջին շրջանում շատ ակտիվացել է։ Ինչն է պատճառը։ Գարձեմ, այսինքն պատճառը այն է, որ միշտ մենք կփորձենք մենք մեզի նայելի բրև Ավստրալիո հայտադի հանձնախումբ եւ առնել համապատասխան քայլեր, որ ավելի աշխուժացնենք մեր աշխատանքները,
վերջին ամիսներուն հայտարարեցինք մի քանի փոփոխություններ մեր աշխատակազմին, ընդհանրապես ընդլայնումը մեր խնամակալության հանձնախումբին եւ նաեւ մեր քրասենյակի պաշտոնյաներու ավելի ասենք թե պրոֆեսիոնալ մոդեցումի ռազմավարությունը եւ մարդավարությունը, որ հիմա այդ ընթացքի մեջ է, կգարձեմ, որ վերջերս գրնալ այդպես գծվի կամ գծծնե, որ քիչ ավելի աշխուժացած է մեր աշխատանքները, ավելի մարդ կա, որ կաշխատի հայտադի հետապնդման աշխատանքներուն։ Նաև ունենք Արցախի Հանրապետության ներկայացություն Ավստրալիո մեջ, որ բավական աշխուժ է բարոն Քայլար Միքայելյանը, որ ինքը եւ իր գործընկերները մանավանդ բավական աշխուժ ձևով գաճակցին մեր աշխատանքներուն եւ փոխադարձաբար մենք իրենց աշխատանքներուն, որբեսի հարաշտանինք Արցախի հանրապետության քրքրող բոլոր հարցերը։ Եվ անշուշտ մեր աշխուժությունը միայն գրնալալ հայելին մեր ժողովրդին աշխուժությամբ Ավստրալիո մեջ վերջին ամիսներուն տեսած ենք Թելեթոն, որ բավական մեծ գումար $75,000 հավաքված է Արցախի ամրապնդման աշխատանքներուն, 1.5 տարի առաջ նորեն 100,000-ը ավելի հավաքեցինք, երբ որ ժողովուրդը ավստրալիացի, ավստրալահայ ժողովուրդը գծծնե, որ Արցախի հարցը, հիմնահարցը իրեն համար կարևոր հարց է, կամ նվիրելով, կամ իրեն աջակցելով հայտադի ծերնակներուն, աշխատանքներուն, ավելի գյուտուրացնեմ մեր կորձը համոզելու խորհրդարանի պատգամավորներ եւ քաղաքապետարանի անդամներ, որ պետք է աջակցին այս հարցերում, որովհետեւ ոչ թե հարց մնե 14,000 կիլոմետր հեռու ապմը հայ ժողովրդի համար, այլ հարց մնե իրենց քաղաքացիներուն, հայեր, որ այսօր Ավստրալիա գոչեն իրենց դունը, իրենց համար հարց է։ Այս է, որ հետաքրքրությունը գավելցնե Ավստրալիո քաղաքական գործիչներու։ Վերջերս հաճախ ենք խոսում հայրենադարձության մասին, դուք այդտեղ լինելով ինչ կասեք, հայերի տրամադրվածությունը ինչպիսինն է։ Ես կգարձեմ, որ այսինքն ես չեմ գնար խոսել բոլոր, այսինքն համայնքի ժողովրդի համար, բայց գիտեմ, որ իմ շփումներս, որ գունենամ հայտադի քրասենյակի միջոցով, երդասարտական միության անդամներու հետ եւ այլն, մեր մեկ ոդկը Հայաստանի մեջ եղած է միշտ, հայրենիքում եղած է, մեր հոգին եւ սիրտը միշտ եղած է Հայաստանում, եւ այդ աշխատանքները, որ մենք կդանենք, պահանջադիրական աշխատանքները, կարծեմ մեր ցեվով կփորձենք մասնագիտը լալ ունենալու մեր երազած ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանը, որ անշուշտ կներառի այսօրվա Արցախի Հանրապետությունը։ Ուրեմն, եթե ֆիզիկապես բոլոր ավսալահայերը պատրաստ են դեղափոխվելու, ներքաղտելու դեպի Հայաստան, չեմ գրնար այդ մեկը պատասխանել, բայց գիտեմ, որ ուր որ ալանք, մեր ժողովուրդը փաստած է, որ երբ որ ժամանակը կամիշ պատրաստ ենք ծեր կերգարելու եւ ամեն ծերով մեր ամեն ինչը դրամատրելու հայրենիքին։ Խոսենք նաև միաձայն ընդունումից հետո, բանաձևի ընդունումից հետո քայլերի մասին, որոնք արվելու են, քանի որ վստահ եմ Ադրբեջանը, այսպես ասենք, ձեռքերը ծալած չի նստելու եւ նայելու, թե ինչպես է ընթանում այդ գործընթացը։ Այո, եւ մենք ալ ձեռքերնից ծալած բեք չեն նստինք, շատ ճիշտ նշмарում է Լիլիթ։ Մեր գոմե գարձեւ ամենեն կարևոր քայլը պետք է լա նախ շնորհակալություն հայտնել, ոչ թե միայն իբրև Ավստրալիո հայտադի հանձնախումբ կամ Արցախի ներկայացություն, այլ շնորհակալություն հայտնենք իբրև համայնք, մեր խորհրդարանի, քաղաքապետարանի այս անդամներուն, որ գիտնան, որ որչապ կարևոր է այս քայլը Արցախի ժողովրդին համար եւ նաեւ մեզի համար։ Մի քանի կարևոր ասենք, թե նշանակություններ ունի իրականության մեջ այս փանացևը, չեմ գիտեր, եթե պիտի անդրադառնայր այս հարցին, բայց գարձեմ լավ է, որ մեջբերում ենեմ հոս։ Քաղաքապետարանի մագարտակի ճանաչումները, այո, ավելի ասենք թե նվազ օրենսդրություն ունի, քան
թաշնակցային մագարտակի կամ նահանգային մագարտակի, բայց երկու կարևոր պատճառներ կա։ Նախ, ուր որ հայերը գաբրին եւ այս քաղաքապետարանի մեջ, այս քաղաքապետարանը կներկայացնե ամենեն շատ հայաբնակ շրջանները մեկ Ավստրալիայի մեջ, ուրեմն կարևոր է, ուր որ հայերը գաբրին, հայերուն կրկրող հարցերը ջանսվին բոլոր մագարտակի կառավարությունների կողմը։ Ուրեմն կարևոր էր, որ այս դեղական մագարտակով ճանաչումը ավստրալահայ ռայդի մեջ բնակող ժողովրդին համար։ Երկրորդ պատճառը ան է, որ հաջող կտեսնենք քաղաքապետարանը ծևով մը թբրոցը գլա ապակա քաղաքական գործիչներու համար։ Շատ ադեններ տեսած են կամ հիմա կտեսնվինք թաշնակցային մագարտակի խորհրդարանի անդամներու հետ, կտեսնվինք նահանգային մագարտակի խորհրդարանի անդամներու հետ, երեսփոխաններու հետ, նախարարներու հետ, եւ շատերնուն համար քաղաքական իրենց առաջին քայլերը եղած են այսպիսի խորհրդարաններում, քաղաքապետարաններում մեջ։ Ուրեմն այս պատճառով նաեւ կարևոր է այսպիսի ճանաչումները, որովհետեւ իրենց առաջին քայլերը երբ կառնեն քաղաքականության մեջ, արդեն կսորվին եւ գմբռնեն մեր պատմությունը, մեր ցավերը, որպեսզի երբ որ ապակա իրենց քայլերուն հասնին, գտնան օգտակարը հայասքին ավելի մեծ ձևով։ Երկրորդ քայլը, որ մենք պետք է առնենք, շնորհակալություն հայտնել է զատ, պետք է փորձենք ամրապնդել այս ճանաչումը։ Վերջի վերջո քաղաքապետարանը գրնա իր փանացևին վրա նստիլ, կամ գրնա իր փանացևին վրա փանացևով կորձի անցնել։ Երբ գսե իր փանացևի մեջ, որ գուզե զարգացնե ավստրալիո ժողովրդի եւ Արցախի հանրապետության միջև հարաբերությունները, քայլեր կան, որ գրնան առնել այդ ուղությամբ, ուրեմն մենք պիտի խորտակցին իրենց այդ քայլերում մասին, եւ երբ իրենք գսեն իրենց փանացևի մեջ, որ գոչ են անում թաշնակցային կառավարության, ավստրալիա թաշնակցային կառավարության, որ ճանչնա Արցախը, մենք պիտի խորտակցին իրենց հետ, որ ինչպես իսկապես կգնան այդ գոչը իրականացնել, ինչպես կգնան օժանդակել մեր բանչադրական աշխատանքը իրենց խոստացած բանչադրական աշխատանքներուն հետ։ Շնորհակալություն, պարոն Կասերյան, հուսով եմ պահանջատեր եղել ենք եւ այդպես էլ կշարունակենք, իհարկե հաղթանակներով արդեն միասին կողջունենք։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Զրուցեցինք Հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Հայկ Կարսերյանի հետ, դե ինչ, եւս մեկ անգամ փաստենք, այսօրվա եղելությունը Ավստրալիայի Ռայդ քաղաքի քաղաքային խորհուրդը միաձայն ընդունել է Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչող բանաձևը։ Դե ինչ, կարճատև դադարից հետո եւ կվերադառնանք եւ կշարունակենք արտակարգ թողարկումը։